Heute gibt es eine Abendstadt, das hat sich aber das war eine gute Jahreszahl, ich habe eine Chance mit Inschgar, Epoche Larsach, Sine Nikian. Ես հակված չեմ մտածել, որ արցախցիների կյանքում փոփոխությունները կլինեն շատ արագ եւ այս փուլում վճռական փոփոխություններ չեմ տեսնում ու սպասում, բայց ես կարծում եմ մենք հիմքեր ունենք կազմակերպել, հիմքեր ունենք կոորդինացնել մեր հետագա անելիքները, որպեսզի իսկապես ակնկալիքները մեր իրական լինեն, այլ ոչ թե երազանքների կամ ինչ որ իսկ ինչու Սամվել Շահրամանյանը ներկայացի այս հանդիպման ներքո Արցախի ներկայացուցիչների հետ հանդիպում Արցախի հանրապետության նախագահան բազմաթիվ կարևոր գործունեություն ունի իրականացնելու եւ այս պահին ավելի կարևոր քան օրակայս հանդիպումը եկեք չհամատենք ավելի կարևորը ասենքն իր մասնակցությունը մի այլ հանդիպման այս պահին ավելի անհրաժեշտ է, բայց ինչպես կառավարության պետնախարարը, բազմաթիվ նախարարներ, այնպես էլ ազգային ժողովի պաշտոնյաները ներկային եւ կարծում եմ մենք եկեք չազնավորենք, մենք ընդհանուր խնդիրներ ունենք, ընդհանուր ծրագրեր ունենք, որոնք համատեղ դիմուշակենք եւ Հաշտեկ այն մտքերը, որ շարժումը պահանջում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, եթե այո, արդյոք այն գործողությունների պլանը, որը միջայժմ իրականացվել է, ճիշտ է, թե այն լուծումներ կարող է առաջանալ։ Եկեք մի հստակ բան հասկանանք։ Մենք որևէ մեկի դեմ չենք, մենք հանուն հայ ազգի ենք, հանուն մեր հայկական եւ արցախյան խնդիրների լուծման պայքարի մեջ ենք եւ ինչ անհրաժեշտ է մեր քաղաքերը, եթե դա հիմնավորված լինի, եթե դա հաշվարկված եւ նպատակաուղված լինի հանուն մեր ազգային խնդիրների լուծման, մենք կգնանք այդ քաղաքերը։ Մենք խնդիր չենք դնում որևէ մեկի իշխանությունից զրկենք, մենք խնդիր չենք դնում կոնկրետ մարդկանց դեմ պայքարել, մենք խնդիր ենք դնում հանուն ինչի են պայքարելու եւ դա հստակ։ Հանուն ինչի։ Հանուն Նիկոլ Փաշինյանի հերացման։ Եթե Արցախյան հատվածը վերցնենք, մենք այսօր խնդիր ենք դնում վերադարձի գաղափարը պահպանենք մեր արցախայության մոտ եւ ընդդրենք ամբողջ հայությունը, թե Հայաստանի Հանրապետության, թե Սփյուռքի այդ կարևորագույն խնդիրներից մեկի հայ ազգի համար։ Բայց այս հայ ազգի ունի բազմա այդ վերադարձը, դուք ասել պայքարենք հանունի համար։ Դուք այդ պայքարի Նիկոլ Փաշինյանի մնալը նպաստում եք։ Դերի ազգավորներ։ Բայց եթե կամքից է կամքից։ Այստեղից է մեր ամբողջ ազգային զարգացումը։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։